Կացնամթերք, բանջարեղեն, մրգեր, հատապտուղներ, դեղաբույսեր ու մեղր, հիմնականում այս բարիքներով են գյուղացիները ներկայացել Օձունի գանձերը ամենամյա փառատոնին։ Մասնակից համայնքների ներկայացուցիչները ձգտել են տաղավար բերել ու վաճառել հատկապես այն մթերքները, որոնք նրանց կարծիքով իրենց գյուղի խորհրդանիշն են համարվում։ Հագվեցիների տաղավարին օրինակ մոտենում են հիմնականում մոշ գնելու նպատակով։ Մոշը հագվեցիների համար համարվում է սեզոնային եկամուտ, որոշակի ժամանակահատվածում անընդհատ զբաղվում են մոշի մալինայի հավաքմամբ, գյուղում զբաղվողներ կան մոշի մթերմամբ, այդպես հավաքում են ու մթերում։ Հիմնականում բոլորներ երևի թե ունեն նույն մթերքներից, ուղղակի ամեքի որակները տարբեր են, ինձ թվում է, որ համտեսեն որակային առումով արդեն պարզ կդառնա։ Բանջարեղեն, սեփական ձեռքերով պատրաստված, իհարկե ոչիմ, շաքարակլոր, բոլորիս մանկության խորհրդանիշը, հատապտուղներ ու այսպես, կարևորը սիրով ենք ներկայացնում, կարևորը սիրով ենք ընդունում, ունենք արևածագի խորհրդանիշ կարտոֆիլը և ունենք այսպես ասած ղաչաղանի դամբիլը։ Գնացների պակաս։ Ոնց որ թե չունենք, երևի ինչ որ տեղալ շատախոսության շնորհիվ չունենք, բայց լավ է, հենա որ չգիտեմ, պակաս չենք զգում։ Արևածագցի երիտասարդները սակայն նկատում են արտահանման խնդիրների պատճառով է, որ իրենց գյուղից դուրս միայն կարտոֆիլն ու մեղրն են մեծ պահանջարկ վայելում։ Իսկ Լոռու փողմարզ պետ Արսեն Դարփինյանը վստահեցնում է, որ ժամանակի ընթացքում այս փառատոնի միջոցով կլուծվի նաև բնամթերքի գյուղից արտահանելու խնդիրը։ Արդյունքը մենք տեսնելու ենք երևի մի քանի տարի հետո, ամեն ինչի նորը գիտենք դժվար է, հատկապես Լոռու մարզ մտնում, մենք մի քիչ պատպանողական ենք, բայց ինչ խոսք որ աշխատատեղերի խնդիր է լուծում առաջինը։ Սա այն աշխատանքն է, որ իրենք կարող են ապրիլից մինչև նոյեմբերի վերջ, հատկապես այս հարթակում, որ ձմեռը ուշ է գալիս, անընդհատ այս աշխատանքը կապարզապես պետք է մի քիչ ավելի կազմակերպչական գովազդային անել, ուսավ ոչ միայն ես կարևորում եմ զբաղվածության խնդիր, այլ նաև այս փաթեթավորումով նաև Հայաստանից դուրս է գալիս, արտասահմանում են իրացվում և գովազդվում է նաև Հայաստանը։ Շահավետ է այն առումով, որ ներկայացում է Օձունում, Օձուն համայնքում միջոցառումը կատարվում, ինչ շահավետ է բոլոր համայնքներին, որպեսզի ներկայացնեն իրենց մթերքները, իրենց տեսականին, և անպայման գնդորդներ կկտվեն, հետաքրվողներ կան, և սրանով պետքա կարողանան գյուղերում և աշխատատեղերի խնդիր լուծել, և կարողանան մեր բերք ու բարիքը վաճառել։ Օձունի գանձերը փառատոնն առաջին անգամ կազմակերպվել է 2012-ին հայ-ֆրանսիական գործակցության արդյունքում։ Փառատոնի հիմնադիրը հայկական միջմասնագիտական միջազգային միավորում կազմակերպությունն է։ Այս տարի կազմակերպչական աշխատանքները ստանձնել է Օձունի կնդարար խոտաբույսերի կոոպերատիվը Էկոնոմիկայի նախարարության տրամադրած դրամաշնորհի միջոցներով։ Փառատոնի նպատակը գյուղացու աշխատանքը կարևորելն ու գնահատելն է, նաև էկոլոգիապես մաքուր սննդամթերքի պրոպագանդումը։ Նպատակը այն է, որպեսզի գյուղացիները իրենց տեղական արտադրանքը կարողանան ներկայացնեն, կարողանան տեղում վաճառք անել, ինչի՞ չէ, ունենան հավելյալ ինչ-որ եկամուտ, ու ամենակարևորը, որպեսզի իրենք համոզվեն, իրենց աշխատանքը կարևոր է, որ չմտածեն, թե ինչ-որ ուրիշ գործ կարելի է գտնել, փորձել, իրենք հասկան, որ իրենք ունեն այգիներ, իրենք ունեն դաշտեր, իրենք ունեն անտառներ վերջի-վերջը, որտեղ որ բարիքներից են օգտվում, այդ ամենը իրենց կայուն եկամուտի աղբյուր է։ Նախորդ երկու տարիներին այս փառատոնին մասնակցել են Արդվի, Արևածակ, Այգեհատ, Հագվի, Կարմիր աղեկի, Մղարտ, Ծաթեր գյուղերը։ Այս տարի արդեն Մեծ Այրումը, Լճկաձորը, նաև Տավուշի մարզի մի քանի գյուղեր։ Գյուղական համայնքներից բացի փառատոնը հյուրընկալել էր նաև առանձին կազմակերպությունների։ Առաջին է, որ գովազդ է իր համար, հետո կարողությունների ցուցադրում, իցության դերում իրենց կողմից պատրաստված իրերը հույս հավատ է ներշնչում իր կողմից կատարված աշխատանքի նկատմամբ, այսինքն գնահատվում, որակավորում է ստանում, դու ներկայանում ես, կարևոր չի, գնվում է թե չէ, դու արդեն իսկ ներկայանում ես, ստանում ես այցելուների գովասանքի խոսքերը, դրանց մեջ ոգևորություն իմ կարծիքով չկա, կարևոր չի, թե ինչ կառնեն կամ չեն առնի։